через реки, горы и долины, сквозь пургу, огонь и черный дым. Мы вели машины, объезжая мины, по путям, дорогам фронтовым. Их путь дорожка фронтовая, не страшна нам бомбежка любая. Помирать нам рановато, есть у нас еще дома дела. Помирать нам рановато, есть у нас еще дома дела. Ա Արյուշ, ես կեզ չես կալեմ կելը։ Չէ այ մարդ, ինչ եմ կեղ կալեմ է, նայեմ եմ զիլը իրան երտեմ է։ Եա։ Կնաց ընգավ ծորը։ Եա։ Համի ընգեր նախագեն չգայնանեմ է։ Եա, ինչ ես սեմ տո։ Հա։ Պապրոզ ունիս։ Հա, ունիմ պա։ Նա պապրոզ ես տալեմ։ Իմ սև սիրտ կու պապրոզ ուզելան։ Համի ընգեր նախագեն չգայնանեմ է։ Համի ես ծխեմ եմ ու մտածում եմ թե ինչ ենք ենեմ։ Շուշուտ ես ծխեմ։ Հայ մարդ, պես բան է եղնեմ։ Նա այմ եմ զիլե երտեմ է։ Ես չկրնա։ Հայ մարդ, պապիրոզս ուր ես ճեպը տենեմ։ Չէ, սման պանդուր չի կալեմ։ Երտեմ ենք տուն, նստեմ ենք երգուսով ու դում խմեմ ենք, հա, ու մտածում ենք թե ինչ ենք ենեմ էլ։ Չէ, այ մարդ, ընկեր նախագեն չգայնանեմ է։ Դու ես քեզ ասում եմ էլ, երտեմ ենք ու դում խմեմ ենք ու մտածում ենք, էլ, էլ երտեմ ենք։ Պես ենք ենեմ։ Հա, երտեմ ենք, երտեմ էլ։ Բայց ընկեր նախագեն չգայնանեմ է, ես գիտեմ։ Հալավ հասկանում եք, վայ մարդ, հավում ես նստում ենք հաց ենք ուտում, բայ։ Հանում ես։ Չեմ անում, է, նախագենոր իմացավ, հաստատ նեղենամ է։ Դու ես քեզն եմ նստում ենք հաց ենք ուտում, ես կախարդ հանում ես։ Չէ, նախագենոր իմացավ, լավ հոտ չի կալամ, նեղենամ է։ Դու էլ ինչ ես երկստնեմ, այ նա մարտավային ստաց հաց ենք ու դմար։ Ուդում ես։ Նա հոտ չի կարամ, չէ։ Նախագեն որ իմացավ, հաստատ նեղենամ է։ Ոս, դու էր տան ավշույն, ասում եմ տան այդպես հաց ես ուդում, հետո մտածում ենք ինչ ենք ենում, այ։ Հարխմում ես։ Ես ինչ ես սեմ, նախագեն իմացավ, թե չէ նեղենամ է, այ մարդ։ Հաց առանց արախ, ինչ խոր երեխեն առանց կատ, եղնեմ է։ Չի եղնեմ, ինչ է։ Թութ։ Լծեմ ես։ Լծեմ ենք ու խմեմ ենք, ասման, աղպես ատես։ Նստեմ ես։ Կամաց այ մարդ, ուր ես թապեմ, լավ որ հետներս հրուշ չի խմեմ։ Ասնեմ ենք։ Սաղ եք եղնեմ։ Բայց էլ եմ սեմ, նախագան իմացավ, թե չէ նեղենամ է։ Համար խմմ ես։ Մերոն եմ ասեմ է։ Հանուշ։ Բայց նախագեն նեղենամ է։ Ես մեր պուտնը խմմ ենք ու սման վերջ։ Հանա, չիչ ես լեծեմ։ Հավ, ոպես է։ Հանավ, հասկնում է վարվ, ես ու կեզ եմ տարում, կեզ եմ տարում խմմ ես։ Սար եք եմ։ Հանուշ։ Ու շիշ պիվալ եղնեմ ես, չէ, սաղ տզվմ ես։ Դու ես ինչ ես սմ, վրանց, ես էրտեմ եմ, ծոր զիլը հանըմ, նախագեն որ իմացավ նեղենամ է։ Դու էտ նախագեն ուր դեղ է։ Զալի մեջն է, ծորը։ Ты злой, я люблю ты, и смешаю это так.
излечит целлюлит, нет, докторай болит, не излечит целлюлит, нет. Докторай болит, не излечит целлюлит, нет. Докторай болит, докторай болит, нет, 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 нет. Բարձոշ Բարև հայրիկ Ես կու բարևը չեմ արնի Չի Եգել եմ որ ձեր գիտության վրա թեքեմ ու երտամ Ի Խելրար այ պիզա ինչ եղավ Ես 80 տարեկան մարդ եմ չէ Է Մի քիչ եմ ավել 79 Է Ես վերջը 4-րդ կնիքսել Է 40 տարեկան է Մեկի չեմ պագաս, 32 Է, հետո Եկասիք թե հայրիկ երեխա չես ունենա Եհա, ճիշտ ենք սե, երեխա չես ունենա հայրիկ Բայց ունեցա Եհա Հա, իստեղ հաստատ աստումա դխարն էր Հայրիկ կեցի կեզի մեր պատմությունը պատմեմ, տեսը տեղ աստումա դխարն է Անցյալ տարի, ձմեռը Կնացել էի սարերը լիժակ շելու Հա, մեկ է արջ է լավ տեմս, արջ, տերը այդ մերնի, 3 մետր բոյ է, վախից ես հայրիկ էտ լիժի պալք են պայի վերեն, յանիմ հրացան էլի ու կրագեցի, արջ են գավ սատկավ Հայ, կտեսնիս էր ասումադը խարն է, հբը, թե չէ Տեղ մանարի, հոգեբան մանարի, կնասակի մանարի, վաննա մանարի Կեցի, կեցի, այրի, կեցի, պրձնիմ նոր, էլի Շուր եկա տեսա, որ հետևս երկատ որսորդ էին կանգնած Իրանք էին կրագի Ինչ? Ինչ? Մի երեխա ես ունեցի, հայրիկ? Հա Գնա որսորդին մանարի, որսորդին, դավա ելց տենց Для милых дам, для милых дам Всегда я свежим не по годам И если надо, жизнь отдам За милых дам За милых дам Алло! Գաբրիել Ռեշտակիչ, բարև ձեզ։ Ձեզ հետ խոսում է Սուրբ Պետրոսը, ով է ուզում դառնալ հանգուցյալ հեռուստախաղից։ Ահա ցավը տանեմ ես եմ։ Ուրեմն մեռելների աշնանային պրիզիվը արդեն սկսել ենք։ Բայց մի հատ պրոբլեմ ունենք, էլի։ Դժոխքում արդեն ընդունելությունը դաժե կոնկուրսով է դարել։ Բայց դրախտում նեդաբոր է։ Հիմա մի հատ էսպիսի առաջարկություն։ Եթե հնարավոր է դրախտի բարձր առաջադիմություն ունեցող ոգիների վարձը 30%-ով զեղչենք։ Ադե որ գալ մարդիկ էլի։ Եղավ, եղավ մերսի ցավը տանեմ։ Շնորհակալություն։ Մարիա Մագդալենովնա ինել կբարևես։ Հա, ցտեսություն։ Սուրբ Պետրոս, նոր ոգի է եկել, կընդունեք։ А, аса тох нэзга, аса. Здравствуйте. Барев дзэс, дук гэтнавум эк вокинэри ынтунаранум. Инзанит ач кохмум гэтнавум э дарахти дурэ, инзанит зар кохмум гэтнавум э дэжохки дурэ. А, ду Свитак Петянэс, а? А, ес Сур Петроснэм. А, Петядян, ес им харцэрич пдэгнэс? Երկնային կյանքում ինչով ես զբաղվել? Ես փողոցային առուտուրեր եմ լս։ Հա, արևածաղիկ ես վաճառել։ Վաճի։ Իմ բատատներ ծախել, ես իմ պատսոլմուխի պրոդալա։ Լավ։ Այդպես էլ գրանցեք։ Դուս ընկած։ Հիմա ուր ես ուզում գնալ, դժոխք թե դրախտ։ Իսկ ի՞նչ տարբերություն։ Դե, դրախտում, կյանքը հանդարտ է, երջանիկ և ուրախ, իսկ դժոխքում, ահա որ է, մասնավորապես քեզ պեսներին այնտեղ, բռնաբարում են. Պիտյան ջան, նարիկ եղնի կնդի ձևակերպի ես էրտա դրախտ. Լավ, խնդիր չկա, անունըդ. Светлана, я бать, мудигнери хамар сво.
Ой, ой, հիստիներ. Հանգիստ, դրախտից է, նոր եկած ոգիների գլխի վրա մի հատ մեծ անցք եմ բացում, դե որ սրպի լուսապսակը դնեն, էլի, ազգանունդ. Լկտիգյան. Էլի հիստիներ լսվի բայ. Հանգիստ, էլի դրախտից է, նույն ոգու մեջքի վրա երկու հատ էլ մեծ անցք եմ բացում, դե որ հրեշտակի թևերը դնեն, էլի, իա. Չի, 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 պիտյադյան, չի, ադեկ երնիք ընձի լավ է ձիվակերբես դժող կերտա. Աղջիկ ջան, բայց քեզ ենտեղ կբրնամարեն. Ոչ ինչ, շատ լավ կեղիս, զատո թազա անցքեր չէ բացես, իմ անցքերվա աղուծ բացես, պիտյադյան. Ձիվոշկի վաբրիչնի ես, պարնյամի ստեջայուցա. Չուտով ուղթ կտարա։ Ընչի կրիս չան։ Թակեմ ադի։ Լավ, մի հուզվի, մի հուզվի կրիս չան։ Քեզի հուզվել չի կարելի։ Կուզեցս ես որնձի մենակ հեմի սուզվել է կարելի, հա։ Լավ, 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 հանգստացի կրիս չան։ Հավ ես էր է որ եկել ես դու իմ համենա, համենա, համենա ինչ պտիս է։ Համենա մոդիկ ընգերդ եմ էղէ, չէ։ Համենա մոդիկ ընգերս ես է։ 40 տարվա Քրիստը։ Բարե, կամած։ Լավ, լավ, հանգստացի։ Քրիստյան, հանյորքու վերջի պահերը դե։ Հավրիս որ դեմ հերեսի սկսես որ իմ վերջի պահաս է, դու հետև են խոսալ չես սիրը, ծերոնց կուզես պարև գրգես, հավ այդը։ Դո չէ այմ մարդ, չէ։ Չես նիս ինչ պարև գրգող, ծաները ծուն ուզեն չես տա։ 40 տարվան գերներ ենք, չէ։ Ես 40 տարվա մեջ քո կյանքիդ մեջ ինչ կան որ վատ բան է եղել, չէ։ Հա, սաղ ես եմ եղել։ Ամրիս, ընգերը հինուր համար է, որ ինչ եղտը ինչ կան վատ բան կատու ես էրը։ Հա, հա, ես ես կսես։ Հանգստացի, հանգստացի եմ կսեմ։ Հինգերով տասարանը կիշես, չէ։ Ինչ։ Հա որ Մազյանը կորավ, հետո քեզի տարան դիրեկտորի մոտ, հայ այդ դպրոցից կհեռացնեին քեզի։ Դու չէ միշտ է դիրեկտորը քաշեց, հանգաճս պոգեց, մերոնք կպցրին։ Ա, դու ես էի կատը ծրել, Քրիստը։ Հայիսկ։ Հանգիստ, հանգիստ, մի հուզվի։ Քրիստյան, 10-րդ դասարան ժամանակ քիշես, չէ՞ որ դու դիրեկտորի ավտոյի շուշեքը ճարտուփ շուրեիները։ Այ, ես հեչ խաբար չէի, խաբար չէիր, բայց քեզի տարան միլիցա, չէ։ Այ, ես բանից բե խաբար էի, բանից բե խաբար էի։ Ես գիտեմ որ բե խաբար էի, չի դեշ, հետո քեզի տարան միլիցա։ Այ, խո չէ ճարտին, այ, ճարտեր ճարտին։ Հետ էլ է ես կատեցրել, Քրիստյան։ Մի հանգիստ բարգի, հանգիստ բարգի։ Հետո քիշես չէ ինստիտուտոր, թոշագտ կդրին։ Բա է վատ որերից, այմ արդ հավել գսորվեի, հեն չիտ բես է արդ։ Ա, հետո էլ ինստիտուտիս դուս մնացիր, հետ էլ է ես կատը Քրիստյան։ Մեր չէ, լավ, լավ, հանգստացի, հանգստացի, հանգիստ բարգի։ Հետո քիշես որ բանակ գնացինք իրար հետ,
քեզի պլացի վրա ծխելու համար բռնին, 10 սուտկա կուբախ նստեցերին։ Չեմ ինչ, 5 metr խորությունը փոել տվին, սորուկը դարին մեջը, սինդեհը մի պտի թարս, թարի։ Դրիս չէ, էդել էի ես կատը ծրել, հբը։ Ավրիս թջես 5 metr ուր դեղ պտի փորեի։ Դրիս հետո քիշես որ աշխատանքի իրար հետ գնացինք։ Այս պավիշենի տվին։ Այդ որը քեզի ավտո էլ տվեցին։ Վիաց, լավ գհիշեմ, կարմիր գույնի մասկի վիչեր։ Հենց այդ նույն օրն էլ քեզի աշխատանքից հեռացրին, չէ՞։ Թարսի բան։ Այդ էլ է ես կատը ձեր քեզ չէ։ Լավ մի հուզվի, քեզի համի հուզվել պետ չէ, Քրիստիան։ Քրիստիան, կարևորն է նոր եմ ես սաղ ինչ որ կարսի բրձախիր ձեզ հանգստացավ։ Քեզնից հետո ես հանգիստ կռնամ ապրիմ, ախպեր ջան։ Սիր։ Հա։ Բրձար։ Հա, բրձա, Քրիստիան։ Համի հիրը դանգիստ է։ Հա։ Համի շերոշյան հնձիլս է։ Հիշես որ քեզի նշան էսինք, հարսնինք էսինք, այ մարդեն որ մազիք հերատ ինչ աղյա պարեր, մերը դուրախ ութուն են կուլար, կիչես որ դու իրեք տարի մերը խաչեր ունենա, հետո դուրից հետո ամեն տարի երեխակ ունենայիր։ Հա։ Հետո կսաղ ես էի կատը ծրե։ Ախ ինչու ինձ ասա իմ անգի, մի թե խաղ ես ախաղեր կարգի։ Ցիտիկ մոդալի, քես ամուկորը գոգալի, չուվոխունը չտրճես, ես չեմ ուզում բրնաչես։ Դոլարի խուրդա այնի մոտըդ, թենք թակ դոլարանոսներ։ Ախպեր ջան, գիտես թե չենչ ես եգե։ Վերես 100 դոլար նստավ։ Սոր տեղեկ ջան, քաղաք խոսանոր, դոլարի կուրսը ոչ միայն պտի ինգնի, այլ դաժե ընգաստեղը պտի սկսե ժիմենել։ Իսկ ես Իշխոր Աբրամովիչը, չէ՞ Չելսին առավ։ Հա։ Ես է պտի Փյունիկը առնիմ։ Ինչի վաղո ջան։ Դե ախպեր ջան, երեխեքը արդեն հոգնել են կամպյուտերով ֆուտբոլ խաղալուց, առնիմ թողում ես խաղան էլի Իշխեր։ Հա, շատ վարազդատիչ, հա, ախպեր ջան, հա, հա, 34,000 տոննա կոֆե եմ ներմուծել Հայաստան, հա, բայց տենցի պիտի մեր 2000-ը բաժակնայողով պաձերշկայն ես, էլի,
Ա, մերսի աղբեր ջան, հա, հաջողություն, հա։ Ես ինչ էր վաղո։ Փողերից կխոսակ։ Այս գնացի Գերմանիա, փեշը փող թափի ու մատներս օպերացիա երեցի։ Միկրոֆոնը տարեցի ճիգուտիս մեջ։ Զատո դինամիկն էլ բտիս մեջ։ Հիմա որ զանգ կուկա, չէ՞։ Մեկից պես կենեմ ու կխոսամ։ Հալալե, վաղո ջան, հալալե։ Խմենք ֆաշիստական Գերմանիայի նացիստական տեխնոլոգիաների կերածը։ Հալո։ Հազիս ջան։ Էջ, տղեկի հետ լիցկատ հապման ցերեկույթ ենք կազմակերպել։ Ինչ թազա ավտո, աղջի։ Էն օրն է թազա Lamborghini-ին կանգնեցրի լուսամուտի տակը։ Դու ավելի լավ է մտածես, թե այս դաշուտեղ տված 06-երի գործարանը ինչ ա պետք աշխատցնես։ Եղավ։ Էնստեղ չզանգես։ Քեզ ինչ եղավ, Սերոս ջան։ Գերմանիա մեծ փող էր։ Այս գնացի ճապոյնա տոննան փող տվեցի։ Գլուխս օպերացիա երեցին։ Հեռախոսի միկրոֆոնը դրեցին լիզվիս տակը։ Դինամիկն էլ անգջիս մեջը։ Հիմա որ զանգ կուկա, մի ադամ Հայշկով կենեմ, կմիացնեմ ու կխոսամ։ Հալալ է Սերոժիս, հալալ է աղբերաս։ Բերեք խմենք ճապոնացիների նեղ աչքերի բացվելու կենացը։ Տղեկ ջան, ինձ կներեք, մի վարգանը մեզ էլ զուկորանու կա։ Ինչի՞ քրիս ջան, ինչ եղավ։ Այդտեղ հայկական ֆաքսը ստացա, էլ տամ ստանամ կա։ Ֆաքսը, տելեֆոնը, զավազանը մե, ուտեպլենիա փոչը։ Հերիք եղավ, հերիք եղավ, ես դեկ կյանքս մի կերս, են ողոր մազիկ մերես գիտես իս կսեր, կսեր որ Վալոդին առաջ չէ, սախ կյանքը տպորեջ ուզ ես կտարնը, հա, մի օրը մեր, չորնի յաշիկի մեջ տրած կպերեր, ու կսեր, հազար տրամ կուդամ, մենակ չպացես, դու Վալոդ տղա, մենակ արի, սև սուպեր իգրապերեմ, կրախուտ, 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 դու մենակ արի. Վարդուշիկ, ձեր ամուսինը վերադարձավ ընտանիք. Ընտանիքը թաղի քեզի, ես ուր դեղ ես ես կես գիշերին, հե? Աղջի, ես ազատ թարջուն եմ, երբ ուզենամ կերտամ, երբ ուզենամ կուկամ, եղա, տեղս քիզ քանին։ Պալասան հազր է։ Հա, գրա վայրես կադարեն։ Ահա, պասատ կատուր, գրե, գրե։ Արի մի ադամ քեզ պաչեմ, ներստամ քանին։ Կդ հեր ու հավեսը թուրի գրե։ Հազա թրջում եմ, լավ Վալոդ տղա, կտեսնիք։ Լավ, արդի թեր աղջիկ, դես գիշերը տասերգուստ է դուր ես, հա? Դու ռուսերեն ռոզ, ուրդեղ ես? Ալո, Ռուզան ջան, բարգում Վալոդն է, կարող է վարդը ձեր տունն է, հա? Չէ, ավ, կներեք, ալո, կան ջան, դու ես? Աղջիկ ջան, լտուր մամայդ, ետո քեզ ինչ վայ, դուր մամայդ, Գայա ջան, Վալոդն է, կարող է վարդը ձեր տունն նեղնի, հա գիտեմ որ գիշերը 12-ն է, իա, ես 4 տարեկան երեխա զարտուն է դու, հա, քնած էիք, կարող է վարդը ձեր տունն է քնած, դու հանակ չեմ ենը, չկա չի, լավ, Նա, երմի խորացիս, չէ չի եգելը։ Հայեք չէ, բուրմ հայեք, չի մանակ ունկենիք են, չի եգել, ուշ է եգել։ Սերկուսանց հինգ եղավարդեր, ալդրուն է,
what you've given me. Volod. Fartush. Ձերքինը վերադարձալ ընտանիք. Դու մորը տավաս կատը թատվի վերետ. Ժամը քանիսն է? Եսը չի սկան ուշտում կուկաս. Ի տարբերություն քեզ է ազես, ես ազատ թրթուն չեմ. Երբ որ փողը տվին ու պաս թողի, այդ ժամանակ էլ տուն կուկամ. Եգել ես բազեի հետ մեզ լիս կմտնես. Ծիդիկ! Ծխի ազշան, ծխի. Ծխի, ծխի, ծխի. Իսկ դու ինչ ես ծխի? Ես խո հայվան չեմ ծխեմ. Ծխելը վնասակար է առողջությանը. Ես ռամանտիչսկի երեգոն ազիշան, կնավիրեմ մեզի։ Զանաս։ Զանաս նով է։ Մեր կենացը։ Հա, հաբը մեր կենացը։ Անես, Ռաֆայելից կեր, ազիշան, շատ համով է, վերեն կուկաս ես ախ։ Կդեն ճանցատ է ժամացութին գնայսի։ Սիխուսովորական ժամացութ չէ։ Հբը ինչ ժամացույց է։ Ռենգեն է, սիկ, ռենգեն։ Ինչ է։ Ռենգեն ժամացույց է։ Յո։ Հաբը։ Ինչ ծույց կուդա։ Ծույց կուդա, թե մարդու հակը ինչ կա, ասենք, տագից մարդ ինչ է հակը, էլի, սարդպես ծույց կուդա։ Այո, օրինակ, կրնաս է, թե ես տագից էսօր ինչ եմ հակը։ Ունակ դու մի տագից պլավկա չես հակե։ Սխալ է, հակել եմ։ Հակել ես, ես կեզ ժամ առաջ ընգավ, այլ իսկ ես։ Ճիշտ է, մորդ նման է, շարունակ տեղայր։ Որտեղ ինպես հա, համաձայն ես այս աղջիկան վերցնել քեզ կին։ Չէ։ Իսկ կողքինին։ Լավն է, լավն է։ Չէ, համաձայն եմ իրան վերցնել։ Որտեղ իմ հարց, համաձայն ես այս տղային վերցնել քեզ ամուսին։ Համաձայն եմ։
Որտեղ ինպես ա, տերս Անդեր եմ տեր հայր Որտեղ իմ հարս, հնազանդես Կարող է տեր հայր Հայտարարում եմ ձեզ ամուսին և կին Հարազատները կարող են մոտենալ և շնորհավորել Այո, համեցեք Դե ես հարազատ չունիմ, անդեր տեղա եմ Իրա հարազատն էլ եսօրվանից ես եմ Տունը մբես շնորհավորեմ որ Տեր հայր, իսկ ֆինանսական տեսակետից Ես արարողությունը ինչ կարժենա Գիտեք, գիտեք, մեզ մոտ հատուկ սակագները մշակված չեն Կարող եք վճարել այնքան Որքան ձեր հարսնացուի գեղեցկություն Խնդրեմ, տեր հայր Հաջոր, հոլը մեպ ամե շատ ես տվել, ես կեզի զդա չիպ դիտամ, մեվարգյանում, չէ, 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 Ասետ եղպար, բարոր աստղի կույրի Ոսկեր տելով ուստած պասկեր Այլ տիգի տիգի չանը տիգի տիգի Այլ տիգի տիգի տաճակոր տաճակոր առանց կեզ չուն է այմ էրը Հիցուն, հիցուն, հարուր, հիցուն Արապել, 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 արապել Աշոտ, ես դու ես Բարո լենգես ճան Բարո աշոտ Արը առաջ Ես իշկ են ես Համեմ գա դու գիտես իմ որը զորը ծա որը համեմ ես պես Ես լավ էլ տակ է Հայցովը տան պետի պեշկ է Հետի տված տակությունը հուր, հեսորվա հես ճարխանած կազի տված տակությունը հուր, Հես կնիկը դուրան է։ Բարը պետ կկտրեմ։ Ամոտ է, ամոտ, դու նստես տեղ առակը խմես են խեշ կնիկը ընդեղ պետ կսղոց է։ Այս, ինչ են եմ որ այդ կենիկը չի գրնա հետ ես խամել, հեջ տոսա չունի գիտես, այդպես տաշպաղթ եմ ես. Մի փորձիրից պնտրել նորից, Բողոս! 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 Չու մոտենար չարկ, ես կան կված եմ Ինչ չարկ, գուգուս, գուգուս Ինչ գուգուս
Քո հարևանդ գոգուշտ եմ։ Այ գոգուշ ջան, չմոդենաս կտրեմ քեզի։ Այսօր թարսոր է, վրես նավս կա, նավս։ Թողեմ, ի՞նչ նավս է։ Նավս վաղուց կա, հայ, չէ՞ մեկս մեկի չնավսենք։ Ույ, բայց այսօր արդա հայտված է, սար արդա հայտված։ Ինչի՞։ Ույ, դա ի՞նչ է, ինչի։ Առավոտ էլ այս սպանու դուրը բանա, արուշկեն մնացիրս մենի։ Հայ տղա, ի՞նչ են ինքը մի, ռուսկա է, թուրցել է մնացել է ձեռը։ Մեն ի՞նչ խոսա, չայ տարեցի գնացի, որ չայնիկը վերցնե, հա, ռուշկե մնացիրս։ Հա, ի՞նչ են ինք, 1000 տարվա չայնիկը, կրվա ճարտել մնաց ձեռը։ Ի՞նչն է 1000 տարվա երեկ ենք արը, չալի բազարից, շորերս կուզեի հակնե, հա, նա հա, սաղես կոճակները պողված մնա ձերս։ Լավ, հասկցանք, վայ հասկցանքի, հմինչ եղը։ Դո ինչ պտի եղնի, կուզեմ զուկարոն էր տան վախեն ամգը։ Ապերյան ամգ կուլա կուլա, ուշարվեցի ձլխի սմնա։ Odayama itampe tivaya im tanabaya tanu esintes tanu afti ninchia tendashun ntintenes kangashal var che rabochi shalvar de gahaknes ha esel azizchan taksi bitserve gahaknes menages azizchan hangar chmrsis ha menak tunzisa te hmin Քանի օր գտեվ այդ քու կաման ձիրով գիտազիս ճան։ Յոտոյ, պատալոց ուտոյ, հա։ Այդ ու տասիս։ Պատալոքին։ Հանցի։ Կուզեմ հասկնամ այդ ուտորը շատ էտ է քիչ։ Բե։ Արդի, թեզի տուտուլադան պայս, հա։ Անպայման մերը մկյանքիտ։ Դու արխեին ապավով գնա։ Եթե նա պատայի ետամ ու դուտունը տղամղա տղամայդ պես, հա։ Հիսոս ու Քրիստոս։ Կացարված է, մերնիմ ճանքիտ, դու ունձի ու տեղն ես տրել։ Թե, ապահովության համար այ ետանք ես ու փոյիտ վայա միատը տեղակտոյ նգահեն։ Ինչ։ Տոմբայն։ Անցի սպալն ես է դիտ վեցրը, անցի, ու թող հանգած, այդ տոմբայնի վրայց մեր մասեմ հանգած պասի եպո եգա, այդ վաղ տեսնից, թե գնա։ Արվեստանոց անստինք ուղիսա։ Հա, արվեստանոց տնա։ Բրի վայրենի կոմբայնավար։ Թտե վերտու դու էլ, ալո, բարև Սյոպա ջան, Շուտը մարի մեր տուն ազիս, տրանսպորտս շահակորձման կարիք ունի, համերն իմ կեզի, վրաս, ծինիքի պես թրար է գար։ Կես գիշերին, ես ու յարը սմիասին, նստած էինք, մեզ հսկում էր վար լուսին, խոսում էինք մեր լավ ու վատ, օրերից եր մեր թնդ մեր թանքյուր կաղում հիրարից խոսում էինք մեր լավուվա օրերից եր մեր թնդ մեր թանքյուր կաղում հիրարից Վայ պահմաճա Ենչ է Համե ես կարտը պտի կարս Ասիք պտի կար։ Լավ կար չէ։ Չէ։ Իա։ Պտի արդարուց իրադարստություն տեղի ունեն, աստեղ կա դարբեր։ Հա, թող տեղի ունեն, այ։ Ինչ չէ, մարդս կուկա։ Ույ, մարդը պտի կա։ Հա։ Ուր ենք տեստեի մանած է։ Պրձայ որ էր այսօր պտի կա։ Այսօր պտի կա Հայդարակ կերի։ Հայդարակը չկերն։ Կոմբայնը չնջվել է։ Ինչ կոմբայն։ Պոլիս։ Ա,
դուել։ Ես թազա կոմբայն եմ գնագարեմ։ Մարդը դի ինչ կհիշե, ինչ խեր նգարեմ։ Թազ եմ գնագարեմ կաստի կերտայ մարդը։ Օրեգավ տեսավ չկա, չէ՞։ Աննա հեղություն կերնի։ Դոքսեմ թազա նգարեմ գե։ Գնաս բալի, կամ գնագարեմ էլի։ Արվեստանոց էս դա։ Հա, արվեստանոց։ Ձեզի թողնի սաղորը նգարծությամբ զբաղվիք։ Zemene pidmanulati, zemene pidvilati, zemene maladova sumara zuzebila. Hala padazi, tu ove sa ingiš. Je. Ah, ti jesem. I prti jerki, jerki ti čanči. Ah, ti? Հրդիսը իմ բացատարության զամանատ, դենա ստեղ ադալ ապրը։ Արդաղոս դեպքեր կադարվել են, թե չէ։ Եթիք, եղիտ է։ Չի ազիս չոն, չէ մեղիմ կյանքիտ, կոմբայնը տեղում կանգրած մնացել է, մասերն է վայ չեմ պակսը։ Ձիստեսես Ձեղ տղա, չել արվեստանում է։ Չէ, ստեպայց։ Աղթի, հմիցնես, արդարոց։ Դեպ ծեղի, ճիստ է տոմբանը տեղում է, մեն դուտով խոտ են ուրա։ Անասունները սոված էին։ Գեղացիկ եկան տուկով խոդերը տարան, խոսովատպես ճարտին է դանասունները։ Ձերի ես տեմ, մի աղթի։ Սիտ կրնաս մեվ արգյանըմ կդրիս։ Երիտասարդ, ոչ թե պոես, այլ պոեսի։ Հասկծանք, բա, չտեմ ինչը խսեմ է, կամը չեմ… Չէ ինչ ես ամաչում ասա, ինչ է պատահել։ Բա, հարսին արդեր երկու շապատ է պերել ենք տուն, չէ, գիտես, տեղյակ ես յան, հա, խաբարել, հա Ենձ մոտիկ չի թողնի, ինչ պտեն ենք։ Ահուրեմն ասը, լսիր։ Ասա։ Այդ պատմությունը ինձ պատմել է իմ հայրը։ Բաբես։ Այո։ Իսկ հորս պատմել է նրա հայրը։ Բաբետ։ Այո։ Իսկ պապին պատմել է նրա պապը։ Հասնացում կնեց, կամաց, կբարձրանաս։ Հենց կնատ բարձրանան։ Եվ կամաց հուշի կայլրով կկնաս դեպի խորդանոց։ Հուր։ Սարայ։ Համար տես մարդու հայերեն ու մեր հայերենը հետ ճիրանոման չէ հետո։ Կմոտենաս կվերցնես պապիկի տապարը։ Պապիկի ինչ է։ Պապիկի կացինը։ Դո դեսա կացինը, պապիկի տապարը։ Հետո։ Կամաց, կայլելով, կկաս կմտնես նջասենյակ։ Հետո։ Կմոտենաս։ Կարտնացնես արտնացույին և մեղմորեն կխպես կղին։ Եվ կանես ինչ-որ ուզում ես։
Դու էլ կրագետ խերտի կարխի մարդն ես, հա? Տապորը տա մետ աղջիկա կալխուն? Այո. Դու մորս կալխուն տապորը տավել ես? Ոչ, մայրը դիմ կլխին տվեց. Հա? Ուրեմ էր տա մորս հարսնեմ. Պոեզըտ կնես, պոեզըտ կատա. Ես չեմ հասկնա, թե այդ թմիշի կարմիշ խնձոր երբ պտի խեկինք. Մա? Յա, Իսուս ու Քրիստոս, կատա ես ինչ եսպես է վավորվի առավոտ կանուղ. Ինչ պտեղ էլ, կեզ ինչ ասեմ, այկ են իկ դետու էք. Հայերեն ես ազիս չան, նորմալ հայերեն պացադր է. Հայերեն հարսը... Հուսս քորնա, աղջիկ չեր, եսպես էլ գիտեի, եսպես էլ գիտեի, ես կսե, չէ, չէ, ես կսե, չէ, եսպես էլ գիտեի, Ականի, դի կեցի բլի, հարսը դիեպքը թրոնի մոդի գերտակ օրի, մանանք աղջիկ է տղա, չսենք տղա, աղջիկ է աղջիկ չէ. Լավը բսա ինչ է եղել? Չի թրոնի մոդի գերտակ? Ինչի? Ես ենք սե վախենամգը։ Եա, վախենամգը։ Ադոր մեր իրան չես պացադրել, որա հասկուկար ինչ պտի կադարվեր իրա հետ։ Թեքը մտազեին դեմ դիպերենք ու կլիպես ոտները չրած կարդրոպի վրան նստծնենք։ Այկենի ես կեզի լուրջպանք Եսօր իր գողմ, հարսին կարնիս ու կերտաս ռեստորան։ Է, փողը բողբ դիտա։ Մաման կուդա։ Այդ մամայից որ հազար տարան փող կուզենք, իրեք որ դի լանք, որ 500 տարան տա, այդ ինչ խղապտ է ճոմատ տարած։ Այս գործի համար ազիս ճանք զոհաբերեմ։ Կարնիկ կերտակ, լավ ռեստորանը, կուդեք, կխմեք, հարսիս ենկանգը պարծնես, ենկանգը պարծնես, որ հոգնի, իր լջա հանեղնի։ Հետո կուկակտուտ, կպարգի կնելու, հարսիս որ աշկերը պագեց ու տարվ տեպի պադը, կնավ, կելնիս, ասպես թատերի ծերին կամաց, կամաց, Հարսին ասպես մեր բորեն գզարտնիցն ես, որ զարտնավ չէ, երեսով տարվավ քեզի, տապորը կրտ կախուկ ու դաս, ուշկը կանցնի, ու տեղում մերնիմ կյանքիտ հարցերը գլուծ ես. Հանքենիք ես սաղըտ խոսկերըտ մեկ եք էր է, վիկինգ ենք, ինչ ենք, չինգաչուկի վաղթերն ացել են։ Հրտան, հրտան տեսնիմ, տադս ինչ կսվ Trouble daughter, hunky meets the gator. On the field. Okay. Yes. Ցեք ցեք ասկտատ Քնադ է պալա ճանդ Եյա, պես կի կենին? Երազ գտիսնի Ինչ երազ? Տեսար քեզի պսագել եք Երդ պսագիք էլ էլ Հա, ու են հարսը չի տոներ դու իրան իկեն ես Ես այդ հարցով է լեգել եմ, տատ կրնաս ընձի ոգնես Պես խնդիր կա էլ էլ Ես քեզի հմի կսեմ թե ինչ են ես Ուրեմ են իսիկ, իսիկ ընդիսել է մեր տեղի իկը։ Ինչ է, ով։ Տերդերը։ Հա։ Ուրեմ են տերդերն որ ընձի իկ կեներ։ Ինչ կեներ։ Կպատմեր։ Կսեր որավ։ Է։ Ուրեմ են ես Մայսյանի դաշտերը։ Հա։ Մե խոդըմ կա։ Ինչ խոդ։ Որ հինգը տարին մեկ կաչի։ Հելրար այկանիք, հինգը տարի էլ սպասել նոր որ այդ խոդը աջի, այ՞, վանուն ինչ է։ Այդ խոդը անուն էլ պալիս ասեմ, վի խոդ է։ Վի խոդ։ Վի խոդ է, հա։ Կերտաս այդ խոդը կկաղես, կպես, ասպես մանդր-մանդր կոգերը կդրտես, միրնում չեզի, այդ սաղ հեղածը կլսնես միամ իկի մեջ։ Ինչի մեջ։ Չայնիկի, միրնում չեզի, կլծես չայնիկի մեջ ու կտենես իկի վրա թողես տա էպի, երկու տարի լով էպի։ Երկու տարի։ Հետո։ Հետո է դիկը գվեստնես, կլծես պաշգի միջը։ Եհ հետո։ Հետո գտանիս ու գտնես միրնում կյանքի ձեր կրավատի տակը։ Է։ Հավա։ Հետո։ Հետո
դու հարց գպարգի քնելու, իրգունը հարցը կելնի կսետը, հեշտա մի կիրնեմ կալ, զուկարան էստա, կաչե, ճուր խմեմ կալ, հա, կսես սերու մի կնա, աստեղ կրավատի ճագը թրած է, վերու խմե, հետո, ինկ է նոր, պալաջան, ասպես ծերը գտանոր պաժագը բդի վեշտնե, չէ, է, ինկով կուդած իկին, ինչով կուդամ ինչին, կա տապորով կուդած կլխին, ինչ տապոր, պավի տապորով, սև ու սպիտակ, եղծու շիտակ, ես չեմ կարող, բարև ձեզ, բարև ձեզ, ինչով կատող եմ ձեզ ոգտակար լինել, դե ուզում եմ նկար ձեղ բերել, խնդրեմ, խնդրեմ, մեր բոլոտ կտավները ադվեստի պատրաժեք ստեղծագործություններ են, խնդրեմ սա օրինակ, իսկ ինչպես է կոչվում այս ադվեստի պատրաժեք ստեղծագործությունը, այս կտավը կոչվում է գովը խոտը ուտում, գովը խոտը ուտում, այո, բա ուրա խոտը, Կովը կերեր է, վերջացեր է, բա կովը ուրա, ոտխոտը վերջացեր է, երբ տասատ, կովը մնատ ինչ անետ, կնացեր է ուրիշ կտավ, պուկ, անկրտագիտություն։ Եգ է, ընդեղ վեր ենգ է, են առագիլ ընդեղ է կնաց, ես էր ստեղ է կնաց, արդուշիկ, արդուշիկ, ույս կսեմ արդուշիկ, աշոդիկ, աշոդիկ, դա ինչ եմ, ես մեկը չի պատկերած, տես որ ինչ որ է, աշոդիկ, Մա դու ես? Հահա, ել, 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 հակի մերնեմ կյանքին, ել, հակի շուտ էրա, շուտ էրա. Եսօր իմ Հանգստյանը զորն է շապատ է, թող կանիմ էլ իմ? Կատղա դու կպատկերացնեք եսօր ինչ որ է, հազարատ գործ ունինք. Ես գործ ունիմ. Վայ, կսե գործ ունիմ, կոնե դու պատկերացնեք թե եսօր ինչ որ է, եսօր հարսնիկի դորն է. Հարսնիկի գործ է? Հահա, ել, ել, ավ. Հարսնիկը ճորդատիրական լուծ է, լուծ. Իչ, տոշնի պերող արագիրի դես կաշել. Չի, հետ պերող արագիլս ինչ կենը էր? Մենակ կեզի պերես տարապատ ու խրաց, մինչև ես որ ազիս չանդ։ Ել, ելհակի, ելհակի կաբե շու դերա, են մարդնել եք են դեղ ենտես շու դերա կեզի կսեմ էլ։ Դո ինչ մարդի։ Պապն։ Պապն է չի եգի։ Եգել որ ազիս չան քեզի մեծանա օրհնություն պտի տա, հել, երբ շուտ էր աժամանակ չկաք քեզի տո դե բաբը, հել, երբ հակի, երբ շուտ էրա, տո կերծ է կենիք, կայն մարդը կսեմ ընտեղ վեր են գած, տո բաբը, խետրը կենիք բերաս պացեր կուտա լապարոշ, շուտ էր աժամանակ չկաք քերը, Անեգա ես, Դոմիկ միչիլ պուսի, խորոդին պակնանուշի, բապ, Դոմիկ միչիլ պուսի, բապ, խորոդին պակնանուշի,
Ես վսև քարեն ուրա։ Այ տղա, նարդե չմ խաղա։ Մես ինչ ես ոնք։ Տեղի։ Տեղը լավ չես բան։ Շատ է լավ, թու-թու-թու։ Թու-թու-թու։ Սեն պապս լավ է, հա։ Նա ինչ տեղ է։ Ես լե պալա վիագրայի։ Վիագրա։ Դա չի տեղի կսին։ Ձյաբը, ջես պես տարբեր, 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 ջես շարե։ Ահա, հմի կսին։ Ես լե պալա, ես իրեկատ կտեսնիս, չէ առանձին տրուկ։ Ես լե պալա ազապ տղեք ու հմարի։ Յա, որին չի անում։ Ես լե գխմին ուշպատ։ Ես լե գխմի շապատ, ես մեկ լե կիրագի։ Հավեն ինգ է ներգու էրգուսնու շարել ես։ Ես վեծատնի պալա։ Ում համար է, դիկ ինչ համար է։ Ես վեծատլի ճահել, սիրահարված, յարունեցուղ տղեկու հմարի։ Որ ինչ պտեն են սանք։ Եկսիմ։ Սա։ Ես երգուս լե գխմի ուշպատ։ Ես երգուս լե գխմի շապատ, ես երգուս լե պալա գխմի կիրագի։ Հեն, վետրոմոր լծել ես դիկ ում համար է, ինչ էտ կանը։ Ես լե տասերգու հատի։ Ում համար է։ Կզիպես նորապսակ պալեկու հմարի։ Հա։ Չորսադը ուշպատ, հա, չորսադը շապատ, չորսադը կիրագի։ Ինչի կզիս այդ տղա։ Լսի։ Ես մեգլե հումար, ես մեգլե պետրվար, ես մեգլե մարդ, ես մեգլե ավրիվ, ես մեգլե մայիս, ես մեգլե հունիս, ես մեգլե հուլիս, ես մեգլե օգոստոս, օգոստոս, պապ, Հավե քեզ պես տղեկի համար քանի ադե վիագրա պետք է։ 600 հատ։ Կուզես պապին վիագրայով վաննան ստծել փալա։ Միերել կսաղնա։ Չէ, չի սաղնա։ Արդուս, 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 Արդուսիկ, դիայն ինչ եղ այդղա, հեջ լավ չեմ, խողուկս կվրա, սիրդս էլ կխարրը, Հաշկերս լուս եղնի, ծաղ գավմարոյի պաղջեն, բերանըտ պացին լծին, հա, ես տունըմ է հղին, քիչեր եգրոշտ է լավել ծավ։ Սենըտ կրախջի, խսի էր մեն պաժակը չխմեմ, զորով խմցրին։ Զորին խմցրին, ես կեզի քանի անգամս եմ հերիկ է, քիչ խմե, քիչ խմե, քիչ խմե։ Դաժ արեմ մտահարենով պարս սկսեցի քեզի պացադրել, վալոտ քիչ խմե, վալոտ քիչ խմե, վալոտ քիչ խմե, քիչ խմե, քիչ խմե, վալոտ, վալոտ քիչ խմե, քիչ խմե, վալոտ, վալոտ մի խմե, քիչ խմե, քիչ խմե։ Մտնադել ես քիչ խմե, քիչ խմե, քիչ խմե։ Հասկծակ կիշ խմ է, աղպեր ճան, ընդի չորսը պաժակ ար աղպե։ Վերրիմ կեզի։ Հմսի իրեք պաժակար աղպե։ Սիել իմ կենած թողեղնի։
Քեշխամե ախպեր ջան ինձի երկու բաժա կար ախպեր քեչ դա քեշխամե մելի Վայ վայ հաս կտանք ինչ վրա է տվել մարդուսի քիչ գխմեմ էլի ախպեր ջան զի մե բաժը գմարող քիչ գխմեմ ալո ալո քիչ գխմեմ ալո ալո քիչ գխմեմ քիչ գխմեմ Այ քիզիպան Վարդուս աղջիկ Իսկան քիզ կղմը մտքան շատ կվադը Ոյ Ուշեղ ես ի՞նչ եմ լավ աղջկանգարները Պատու տետս է, որ Շատ կերան է Չեմ լավ է Հիդրումարը երեխեքը տարչեց որ Պատի ճիշտ է որ մարդիկ կամ դրախ կենին կամ դժող մերնելուց հետո Տասը կարտալ այգոր Չեմ կարտա մինչև չսես Չէ ճիշտ չեմ Ուշեղ ջան Մարդ մերնելուց հետո կենի աներած տունն է Դե որտեղ է Դժողքի ու տարախտի մեր տեղն է Հերիք չէ երեխ այդ հիմա պաների մասին խոսիս դու պանու կոր չունիս Ունիմ կորձել ունիմ Բայց մի երեխուն ինչ ըղբացադրինք թե մենք սպոլին ինչ կինենք Դու կորձ չես երեխուն գշեր եմ Հմ Մուշեղ ջան Հա Այ բավա մեռնի կյանքի թելերի մեջտեղի հատվածի մեջ էր Մուշեղ ջան Գնականի լուսամդի մոտը ինչքան ոտքից գալող սև հակազ մարդ տեսար ամեն մարդու համար 10 դոլար փող կուտավ լավ է ցենտրը ցենտրը դե գնա լագոտ լուսամդի ցենտրը կանի գնա Բա մեոքի մանցավ 10 դոլար Մեոքի մել անցավ, սիգել քեզի 20 դոլար Բա, քաշվար, մեր էլ կբերեն Մեզ պալին վրես 300 դոլար փող է, լավ լագոտ Մարտերին եք հարց ունենա ու սաղորա ամանները ինքը լվա լվացքի ինքը են է թոզերը ինքը մաքրը տները մաքրը բացվա ավպողոգի գիրկը գրողի լնդըք տարոքին գդորից երեկ տղա ունենա
Երեքն էլ իշուն նման մենակ թողրիս պստինու զրան առավոտնից իր գուն, առավոտնից իր գուն։ Պախտատերը թաղեմ, պախտատերը թաղեմ, ասի կյանք էր ասպես կապրեմ։ Առողջություն, շտպետ կողերներ կսեինք։ Նստել ես էլ հակի կնա։ Ուր ես տամ։ Իա, կսի ուր ես տամ։ Սոնգիտի թաղումն էլ հակի կնա։ Իա, խայդարակ կերնենք։ Չեմ ես տամ։ Իա, կանչի։ Իմ Սոնգիտի թաղումն է, քու է խնամուտ թաղումն է, կնա էլի։ Ես իմ թկած ես երբեք չեմ լզել, եղավ։ Ադը, դու տանիս մի ոգիմ կերտա, հարսը կնացել էլի դե։ Հարսի խանութ եմ ղրգի։ Իա։ Սմետան պերելու։ Դե ետ, ետ։ Եր մեր եմ կյանքիտ, եր հակի կապի կնա շուտերը, իա, կա կեզ է դեմ եր կնա։ Դա դու չես իր հարդուկը սարքե։ Հա։ Չեմ էրտա։ Դե եր կնա էր էր շուտերը։ Գիտես են չի չեմ էրտա։ Ինչի։ Որդեր վարբետը սկսե որ գործը շատ ավելի կարևոր է, քան հրոպյանոց հաջույքը։